Մենք մակասիմ եմ անձը, որը ինձ իրենց հատուկ ծառայությունների կամ զինվորական ծառայության ներկայացուցիչ է, այստեղ ակնհայտ ապացույց է իր աստիճաններով, կոչումներով, մեդալներով։ Այս անձը ակնհայտորեն ունի որոշակիորեն հիացմունք Ռամիլ Սաֆարովի նկատմամբ, ում հետ առիթը բաց չի թողել նկարվելու։ Նույն մարդը, Թելման Կասիմովին, տեսնում ենք բնապահպանների, կեղծ բնապահպանների ակցիան կառավարելիս։ Քնած հայսպային կացնահարած Ռամիլ Սաֆարովի հետ լուսանկարված ադրբեջանցի գործիչը նույնականացվել է նրա սոցիալական ցանցի տեղեկություններով։ Հայաստանի և Արցախի մարդու իրավունքների պաշտպանների հրապարակած արտահերձեկությում բոլոր անձինք են նույնականացվել բաց աղբյուրներով, սոցիալական հարթակների լուսանկարների անձնական էջերի միջոցով։ Պաշտպանների ձեռքին սրանք ևս մեկ փաստ ու ապացույց են, որ Լաչինի միջանցքի շուրջ գործընթացը կառավարվում է պետության մակարդակով։ Թարդ տեղեկություններ ենք վերահաստատել առ այն, որ տարբեր քաղաքական ակցիան ներկայացուցիչներ ոչ միայն խոսքերով խրախուսում են այս ակցիաները, խրախուսում են շրջափակումը, այլ նաև հենց անձամբ մասնակցում են այդ ակցիաներին և դրա մասին կան ապացույցներ։ Հայաստանի և Արցախի մարդու իրավունքների պաշտպանները վերջին մեկ ամսում արդեն երրորդ անգամ են արտահերձեկությամբ բարձրաձայնում Արցախի շրջափակման հետևանքով մարդկանց ազատ տեղաշարժի, սոցիալական, կրթական, առողջապահական իրավունքների ոտնահարման փաստերի մասին։ 120,000 մարդ զրկված է ազատ տեղաշարժի, 30,000 երեխա պատշաճ կրթության, կենսապայմանների ապահովման, բուժօգնության իրավունքից, 273 երեխա բաժանված են տանիքներից, ծնողներից։ Մյուս կարևոր ուղղությունը դա ադրբեջանական պաշտոնատար անձանց կողմից Արցախի էթնիկ զտման վերաբերյալ վաղ սիգնալները կամ վաղ ազդանշաններն են։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է պատասխանատու պաշտոնատար անձանց կողմից այնպիսի հայտարարությունները, որոնք հնարավոր է վերագրել որպես պետության, և դրանք հենց այդպես էլ վերագրվելու են այդ ու նաև դատականացյալների կողմից, որպես պետության քաղաքականության մասին հայտարարություն, որոնք ուղղակիորեն նախանշում են այն նպատակները, որը հետապնդում է ադրբեջանական պետությունը այս արգելափակմամբ, այն է Արցախի հայաթափումը։ Այդ առումով պարզուղեր ձեր նաև Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, թե ճանապարհը բաց է նրանց համար, ովքեր ուզում են մեկնել։ Լաչինի միջանցքի արգելափակման հումանիտար հետևանքների վերաբերյալ թարմացված զեկույցը ներկայացվել է միջազգային կազմակերպություններին։ Քրիստինե Գրիգորյանը հեռավար զրույց է ունեցել նաև Եվրամիության մարդու իրավունքների հարցերով հատուկ հանձնակատար Իմոն Գիլմորի հետ։ Պաշտպանը միջազգային գործընկերների ուշադրությունն է հրավիրել, որ օր առաջ անհրաժեշտ է միջազգային փաստահավաք առաքելության ներկայությունը։ Իթիվս այլ վտանգների կանխելու էթնիկ զտման Ադրբեջանի առավել հեռուն գնացող գործողությունները։ Հանձնակատարը ինձ տեղեկացրել է, որ Եվրոպական Պարլամենտում ամսի 18-ին լինելու է հրատապ քննարկում այս հարցով, և այդ հրատապ քննարկման ձևաչափը ենթադրում է, որ իրենց գործադիր մարմնի, հա, հանձնաժողովի ներկայացուցիչները պատասխանելու են պատգամավորների հարցերին։ Բոլոր դերակատարներին կոչ եմ անում աջակցել Հայաստանի այն միջնորդություններին, որոնք միտված են իրապես անկախ ՄԱԿ-ի թեկուզ հովանի ներքո միջազգային փաստահավաք առաքելության ուղարկմանը։ Քրիստինե Գրիգորյանը կապի մեջ է նաև ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնակատարի Գրասենյակի հետ։ Պաշտպանը առաջարկել է խոսակցություններ սկսել փաստահավաք առաքելության կազմակերպման հնարավորությունների մասին։ Մայա Խաչատրյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։